Վերջապես եկավ պահը, որ պետք է կտրենք ու փորձենք այս գեղեցկությունը ու համել մի քիչ պատմելու եմ իր մասին, այնպես որ գնացինք։ Ուրեմն առաջինը եկեք ներկայացնեմ, ինչ խմորեղեն է իրենից ներկայացնում այս խմորեղեն։ Ուրեմն առաջնային ասեմ, որ ինքը կոչվում է Bûche de Noël, այսինքն Սուրբ Ծննդյան խմորեղենն է, որը ֆրանսիացիները հենց այդպես են անվանում, որը անպայման այսպես նեղ երկար տեսք ունի եւ ընդհանրապես ի սկզբանե ինքը եղել է այսպես ասած ռուլետ, որը միշտ մատուցել են այդպես։ Բնականաբար զարգացել է, հիմա ռուլետ չէ, բայց ամեն դեպքում ինքը մնում է այսպես նեղ երկար տիպի խմորեղեն։ Բնականաբար ինքը տարբեր համերի է լինում, ինչքան հրուշակագործ, այնքան համ։ Իսկ ես այստեղ այսպես ասած փորձել եմ մեկ կրակոցով երկու նապաստակ տարբերակն անել եւ պատրաստել խոստացածս Մոնբլան խմորեղենը Bûche de Noël-ի տեսքով, բայց ադապտացրած իմ քիմքին, որովհետեւ եթե հիշում եք, ես ձեզ ասեցի, որ ես այդքան էլ Մոնբլանի սիրահար չեմ։ Հետեւաբար համապատասխանացրել եմ ինձ, որ ինձ էլ հաճելի լինի։ Իսկ ինչ է ներկայացնում իրենից Մոնբլան խմորեղենը, եկեք նորից հիշեցնեմ, ուրեմն իր բաղադրիչներն են եփված բեզե, սերուցքային կրեմ եւ շագանակի կրեմ։ Ես այստեղ ավելացում եմ արել, հիմա կկտրենք եւ կտեսնենք։ Ահա եւ կտրվածքը, նայեք ինչ գեղեցիկ է։ Ուրեմն սա փափուկ վանիլային բիսկվիտ է, շոկոլադե քրեմո, 3 շերտ եփված բեզեներ, որոնք իրար են միացված շագանակի կրեմով։ Այստեղ վերևում կրկին շոկոլադե քրեմո է եւ ամբողջը վրայից շագանակի կրեմ, իսկ հարովի սերուցքը ես փոխարինել եմ հարովի վանիլային գանաշով։ Հիմա իրար հետ կփորձենք։ Հիմա եկեք փորձենք եւ տեսնենք ինչպես է եղել, անկեղծ ասելու եմ։ Կտրտիկությունը զգացիք բեզեների, տենց անեմ, ամեն ինչից վերցնեմ։ Տեսեք, մեծ կտոր է, բայց պետք է լրիվ ուտեմ։ Ու հիմա անկեղծ ձեզ ասում եմ, իսկապես շատ համեղ է ստացվել։ Ինչու, որովհետև շոկոլադե քրեմոն եւ հարովի գանաշը, որը շատ քաղցր չէ, բալանսի է բերում բեզեի եւ շագանակի կրեմի քաղցրությունը, ինչպես նաեւ այս բիսկվիտային շերտը, որը ավելացրել եմ, ավելի ինչ որ ծամելու բան է ավելացնում, որը որ շատ հաճելի է։ Այնպես որ ես շատ հավանեցի։ Դե ինչ, այսօրվա համար պատրաստել էի այս գեղեցկությունը, բայց խոստանում եմ, էլի են լինելու Bûche de Noël-ներ ու էլի միասին փորձելու ենք։ Պաչիկներ։